Ողջույն, իմ հյուրն այսօր արտակագիր Գևորգ Տեր Գաբրիելյանն է։ Այսօր փորձենք միասին քննարկել, թե ինչ փոխհարաբերությունների մեջ են գտնվում քաղաքանությունը եւ էթիկան, ինչպես կարող է քաղաքանությունը ազդել էթիկական նորմերի ձևավորման հանրային քարտիքի վրա։ Ա, բարև ձեզ, շնորհակալ եմ։ Գևորգ, կասեք, ինչպե՞ս են փոխարաբերվում քաղաքանությունը եւ էթիկան։ Կարո՞ղ է արդյոք քաղաքանությունը զերծ մնալ բարոյական, այսպես ասած, սահմանափակումներից, թե պետք է ամեն դեպքում ծուրկտա այդ բարոյական նորմերին, ստանդարտներին, որเปզի համարվի այսպես ասած լավ քաղաքանություն կամ բարոյական քաղաքանություն։ Ոստի պատասխանը բավական բարդ է։ Հայարփիճյան, շնորհակալություն նախ որ ինձ առաջարկում եք այս դժվար եւ խորը թեմայի շուրջ խոսել, դա մեծ պատիվ է, բայց կարճ պատասխանս մի բան է հետո կարելի ընթարցակել քաղաքական, քաղաքարավարական քաղաքացիությունը նախ եւ առաջ մարդու մասին է։ Եվ այստեղ պետք է երևի փակագծերի մեջ ասել, որ շատ քիչ դեպքեր կան, երբ փորձ է արվել, որ կեգարվեստական գրականությունը չլինի մարդու մասին։ Մի դեպքը Չեխովի ճայը կամ wołորը, այնտեղ կա պիես պիեսի մեջ, դրանից է համարյա սկսվում պիեսը, երբ այսպես պատում եմ դերասանը, որ աշխարում վերացան մարդիկ, վերացավ ամեն ինչ, վերացավ, կենթանիները, բնությունը եւ այլն։ Էտեղ այն հազվագյուտ դեպքերից է իմ իմացած համաշխարհային քրականության, երբ փորձել են Չեխով փորձել է ցույց տալ մի իրադրություն, երբ մարդը չկա եւ միևնույն ժամանակ քրականություն է ստեղծվում։ Բայց դա ամենը կտոր է։ Ինքնն էլ չի շարունակում այդ пьеսը пьеսի մեջ, հա, հետո դրանից ուրիշ դեպքեր են ցավալվում։ Մեկ այլ դեպք, որը ես հանդիպել եմ, գիտաֆանտաստիկ գրականությունն է, որտեղ ալմոլորակայինների են հանդիպում եւ ալմոլորակայինները լինում են երկու տեսակի։ Գիտաֆանտաստիկ ամբողջ գրականության մեջ երկու տեսակի ալմոլորակայիններ կան՝ հումանոիդ եւ ոչ հումանոիդ։ Հիմա այս հումանոիդ բառը շատ հետաքրքիր ու կարեւոր բառ է, որովհետեւ էթիկան էլ է, չէ՞, մարդու մասին ու առանց մարդկության էթիկա չեր լինի։ ըհը ուրեմն ի՞նչ է նշանակում հումանوئիթ։ նշանակում է ոչ միայն մարդակերպ չէ, այլև մարդու նման հոգեբանություն ունեցող, մարդու պես վարվող։ ուրեմն ոչ հումանوئիդ կարող է էլի մարդու տեսք ունենալ, բայց խնդիրն այն է որ նա չունի մարդու բարվեցողությունը այո լավի ու վատի ճարի ու բարու մասին պատկերացումները դա միゃք դեպքերից է որ փորձում է քրականությունը դուրս գալ մարդկության եւ մարդկայնության սահմաններից եւ այստեղ ուշադրություն դարձնենք որ հայերենում մարդկությունը եւ այն է նշանակում եւ այն մարդ մարդկություն ара թե Եվ մարդկությունն է ամողջ քաղաքակրթությունը եւ ուրեմն ինչ որ վարվեցողություն, որը հատուկ է մարդուն, որը ի վերջո հուման հումանիստական վարվեցողությունն է։ Ուրեմն չի կարող քաղաքանությունը մարդից դուրս լինել կամ գրեթե չի լինում եւ եթե նույնիսկ լինում է, եթե նույնիսկ այդ ալմոլորակայինների հետ հանդիպումն է, ելի այդ հարցն է քննարկում։ Էթիկան նույնպես մարդու վարքի մասին է։ Եվ ավելի ընդլայնված արժեբանության ես արժեբանությունը որպես գիտական եւ փիլիսոփայական մոտեցում եմ համարում, որը էթիկան դրա մի մասն է։ Արժեբանությունը ավելի գիտականորեն ուսումնասիրում է արժեքները, իսկ էթիկան հենց լավի ու վատի մասին է, հա։ Եվ ուրեմն դրանք երկուսը իրարից անկախտելի են։ Ահա անթանուր արմամ որպես էսպես մեթոդաբանական սահմանում իսկ ինչ վերաբերում է նրան թե ինչքանով է արտահայտում Ինչ կա, է էթիկա, քաղաքակունությունը, այդ ավելի խոսենք առանձին, որովհետև դա մի քիչ արդեն ուրիշ հարց է։ Այո, այսինքն քաղաքակունության եւ էթիկայի փոխարաբերությունը դուք հրաշալի ներկայացրեցիք։ Հիմա հասկանանք, թե ինչպես է այդ ձեր նշած քաղաքակունության սահմաններում ձևավորվում բարոյական նորմերը, արժեքները եւ ինչքանով կարող է այն ազդել հանրային կարգիքի վրա։ Էլի, ես թեր պետքա տարբերել տարբեր մակարդակներ։ Գոլոֆեդեֆը նախ էլի փորձեմ էթիկայի մեջ կողմնորոշվելու ինչ որ այսպես կոպիտ ասած բութմատի օրենքը առաջարկել, հա, падկերացնենք մի հատ աստղ։ Ահա։ Այդ աստղը ունի կենտրոն եւ ջարագայթներ։ Ջարագայթները վերից վար գնում են 180 աստիճան վերևինը ներքևինից արանձնացված է որը ավելի վերին վերում ամենածայրում ամենա այդ սայր այդ ճարագայթի լավն է գեղեցիկն է Բարին Բարին ճիշտ է եւ կարող է շատ ուրիշ բաներ է լինել ազնիվը այնտեղ մարդկա որ հաջող կամ հաջողակ արթար է եւ այլ կարող է լինել ինչքան որ այդ այսպես էթիկական մոտեցում կա հա այնքան ամեն ինչ կտեղ ներքևը դրանց հակադիշ այո բևեռն է ճարը ը դեգեր գերեթիկը շատ լավ կարևոր է որ վերևում լինի որովհետեւ քրականություն է արցակես ես հիմնական մարցակի մասին եմ խոսում իհարկե արցակը չի միայն բայց էսթետիկան անկախտելի է էթիկայից քրականության մեջն է կ միավորվում ուրեմն վերևը կամ ինչ որ իդեալական դիույթ որտեղ լավը գերեթիկը բարին եւ նման ուրեմն հասկացությունները ճիշտը ճշմարիտը իրենք Իդեալն է այնտեղ իրենք միավորված պիտի լինեն կամ ընդհանուր դիրույթներ ունենան այդ իդեալում։ Ահա։ Կենտրոնը արարքն է մարդու, որը քաղաքանության մեջ արտածոլված է հերոսի գործող anodic արարքը։ Եվ այդ արարքը մենք կարող ենք դիտել ինչքանով է այդ ճարագայթներով գնում վերև կամ ներքև։ Ինչքանով է ճիշտ, ինչքանով է սխալ, ինչքանով է վարի, ինչքանով է չար եւ այլն։ Այսինքն գերարվեստական, քրականության մեջ հատկապես արྩակում, որտեղ կան գործող անձինք, հերոսներ, ընթերցողը հանդիպում է գործող անձանց առարկներին։ Ուհ։ Եվ ըստ դրա պիտի կողմնորոշվի, եթե որոշում է էթիկական տեսակետից դիտարկել արྩակը, պիտի կողմնորոշվի, թե ջիշտ է վարվում այս հերոսը, թեes խալե վարվում, գերացիկե վարվում, թե թեգերը վարվում եւ այլն։ Ահա, տեսեք, դուք շատ հետաքրքիր պատկերավոր ներկայացրեցիք ու եթե մենք ընթերցողին դիտարկենք, բայց ոչ թե ընթերցողին դիտարկելը մի կողմից հեղինակը ինքը որոշակի այն ու ամենայնիվ արժեքաբանական եւ բարոյական ինչ-որ դիտարկումներ անում է, չէ՞ իր հերոսի համատեքստում, այսպես ասենք, մյուս կողմից էլ գալիս է ընթերցողը ու ինքը ընթերցելով տվի ստեղծագործությունը դրական ինքը եւս առանցքում ունի իր արժեքները, իր բարոյական նորմերն ու ստանդարտները եւ սկսում է զուգահեռել հեղինակի առաջ քաշածը։ Ընդ որում հեղինակը կարող է մի դեպքում բարոյական նորմերը դրական են, վերևի, այս ասած աստղի վերևում գտնվող հատկանիշները վերագրել հերոսին եւ այդպես փորձել, չէ՞, նորմերը փոխանցել ընթերցողին, միուս պարագայում կարող է հակառակ ճեւով վարվել, այսինքն ներքեւ գիտնավոր ворակներ է տալ հերոսին եւ դարcial ընթերցողին ոչ ուղակի շատ հաջաղ կերպով ցույց տալ թե ի՞նչն է անընդունելի օրինակ բարոյական նորմեր կամ արժեքներ, չէ՞։ Էդպես է որ պես կանոն տեղի ունեն ու հիմա այստեղ ընթերցողը որ գալիս է մի կոգմից հեղինակի տված արժեքներն են, մյուս կոգմից ընթերցողը այ կուզեմ մի փոքրել այս համատեքստում անդրադառնակ։ Շատ կարևոր մտեցում է, նախ Իհարկե, այլ գրականության երագույն մեծամասնությունը հատկապես Արτσակի եւ հատկապես Անտիկշերզյանից հետո եկած Անտիկշերզյանում զեւավորուեց, ասենք այդ ժանրը՝ էպի եւ էպիկական պատմության, հա, եւ քրիստոնեությունը այն որոշակի կերպով ժանրավորեց։ Այսինքն՝ վեպը քրիստոնեական ժանր է ի վերջո այդ առումով հերինակների գերագույն մեծամասնությունը հետևում է արժեքների այն համակարգին, համենայն դեպքս գրականություն ստեղծելիս։ Սա էլ կա նաև հերինակի կյանքը իր արարքները, կյանքում վերսուս իր արարքները գրականության մեջ իր գրելու ձևը եւ հերոսների վածքը եւ այլն։ Ժանրը ստիպում է մարդուն լինել բան հումանիստ հերինակին, գրողին դեպքերի geryaguin մեծ ամասնությունն է այսպեսին է կամ դեպքեր երբ փորձել են դրանից դուրս գալ, ասենք հայտնի է Սելինը, որը այսպես ասած իր քաղաքացիական մեջ նույնպես այսպես որոշակի 나ցիստական հայացքներ է արտաբցոլում, բայց ղեղարվեստական քաղաքացիական մեջ դա հազվագյուտ դեպքեր են։ Հիմնականում լավնին փորձում Ա, լավ դիրքից է հերինակը լավ չակերտա որ ինքն էլ կարող է չը ըմբռնի դա որ այդ այդ քրիստոնեական դիրքից է գրում նույնիսկ եթե նա քրիստոնյա չի իր ցակումով ասենք որհան փամուկա եւ այլն հա մեկ է դիքը այդ ժանրի դիքը քրիստոնեություն է ворошел այսօր աշխարում իմ կարծիքով Ահա։ Այ եւ դա շատ կարեւոր է։ Ես մշակութային առումով նկատի ունեմ, հա, ոչ կրոնական առումով։ Եվ տեսեք, օրինակ, այսպիսի բան ասեմ, դա նայ վեզուն է թելադրում, որովհետեւ, ասենք, պատկերացենք աթեիստ գրող, <li>խնդիր չկա բացարձակապես, բայց լեզվի մեջ կա փարքաստո արտահայտություն։ ասում եմ, փարքաստո աուֆտագ չն կա, ասում է հերինակի հերոսը, չէ՞։ Եվ նա դա գրում է այսինքն լեզուն եւ ժանրը ապարտadırում են որոշակի արժեքային համակարգի արտածող եւ ապարտadır չի որ դու այդ արժեքային համակարգին որպես հերինակ լրիվ նվիրված լինես այս ոգիանքում դու ինչ ուզես կարող ես ինչ ասես կարող ես անել դա շատ հետտարրիչ դիալեկտիկա է հա այนց էստեղ ես ուզում եի հիշել օրինակ նույն ժան-ժակ ռուսոն ով բարոյագիտական ամենա կարևոր figures-ից է փիլիսոփայության պատմության մեջ եթե դիտարկենք բայց եթե զուգահեռում ենք իր կյանքի հետ կամ մանկավարժական հայացքները նույն ու զավակների հետ չե բարվելու ձևը կարծեմ լուկրեցիոս կարը ունի չե այդպիսի զուգահեռներ այսինքն եթե նայենք օրինակ ինքը ի գրվածքներում դու տեսնում ես իր կերպարը իսկապես, որտեղ կամ կանտ է, իմանուիլ կանտ է, այսինքն ինքը ապրում էր այդ պեդանտական wark-ով, ինչը որ ռոպոպագանդում էր, ինչը որ քարուզում էր, այսպես ասած, լավ իմաստով իր գրվածքներում, ու մյուս կողմից ունենք ռուսոն, չէ, ով որ լրիվ դրա հակոտյան էր, այսինքն, այստեղ գալիս այն պահը, որ գրվածքը, գրականությունը եւ հեղինակը լրիվ տարանջատված են Իրանից մի բանը, մի բարոյական արժեք է ներկայացվում քաղաքացիական միջոցով, եւ այլ բան է ինքը որպես կերպար, որ հասարակության անդամ։ Սա շատ հետաքրքիր իսկապես։ Այստեղ շատ խոսելու բան կա, որովհետեւ Ռուսոյի դեպքում նա նրա գրվածքը ի վերջո դիտ գեղարվեստականի գեղարվեստական է համարվում, բայց դա Էմիլը, չէ՞, այո, բանն է բարոյական տրակտատ է, այսինքն եթե այդ թե զուտ ղեղարվեստական պատում չէ, որովհետեւ այն ղեղարվեստական գրականություն ունենք, որ ասում ենք մենք հաշվում ենք պատմություն, պատում եւ ինչ որ հերոսների горծողություններ եւ քիչ բարոյական խոսություն։ Ինչքան շատ է բարոյական խոսությունը, ինքան այդ горծը դաธารում է լինել ղեղարվեստական, բայց Հենց գեղարվեստական ժանրի հենց վեպի առանձնատկությունըն է, որ ինքը absorbացնում է իր մեջ ցանկացած բան, ցանկացած ժանրը եւ գիտական տեքստ կարող է absorbացնել եւ, չգիտեմ, նոտաներ, ասենք Թոմաս Մանի դոկտոր ֆաուստուսն կամ երաշտություն կադերավ նոթաներ կան այսօր որով տեխնիկայի զարգացման պայմաններում եւ նույնիսկ տեսանյութ կարող է абսորբացնել իր մեջ հա քյուար կոդ եւ այն ինչ ասես հենց վեբի հենց այսպես թագ ագավորությունը արքա լինելը ժանրերի մեջ հենց դրանում է արտահայտվում բայց ամեն դեպքում այսպես ճար կართալը քարոս կართալը երբեք ուժեղ կոռմը չեն յերել գեղարվեստական գրականություն եւ իրոք ասենք հա բանի դեպքում ռուսույի դեպքում դա դասական օրինակ է որ երերխեքին մանկապատ մանկատուներ տվել, թե ինչ, բայց ինքը գրում է դասティアական մասին, բայց մենք ունենք մի շատ ավելի թագնված իրադրություն, ասենք սոցเรียլիզմը ամբողջ այդ արտադրանքը գրական գեղարվեստական գրականության, որը սկսեց լուիս տեսնել 25-30-ական թվականներից, հա ինչեւ քաղթային միության կոլապսը <laughs> որը կամ պիտի գրակնության բանցները եւ ասենք գրական տեքստը եւ ամուլ եթե տպագրվելու է խորթային միությունում պիտի ամուլ դառնալ գրակնության բանցնելով եթե լրիվ չեր համապատասխանում սոցเรียլիզմի կանոնակարգին կամ պիտի իր մեջ սոցเรียլիզմի արժեքները ապառնակեր այսինքն սոցիալիզմ եւ կոմունիզմ եւ կոմունիստական աշխարհայացք կարոզեր եւ այդ պատյարով հսկայական քանակությամբ գործեր լույս տեսան, որոնք ոչ մի արժեք հիմա չունեն, որոնց վրա պարզապես խաչ են քաշել, հա որոնցով չենք։ Կամ հետագայում վերա խմբագրվեցին։ Էդ ուրիշ այո, որոշ դեպքերում, բայց եթե մենք վերցնենք ոչ թե մի, ասենք հայ գրականությունը, բայց ամբողջ քորթային միությունը, ըը մեծ մասը ուղակի այլևս միայն ինչ որ գիտնականեր կարող են ինչ որ պատյարով որոշեն ընդերցել, բայց Միևնույն ժամանակ, նույնիսկ այդ գրականության մեջ կամ դեպքեր, երբ գեղարվեստական ուժը հաղթում է գաղափարախոսությանը եւ ռոպագանդայիին եւ չնայած գաղափարախոսության ներկայությունը ընդթերցողը դողվում է, որովհետեւ պատումը լավ ճիշտ հետաքրքիր է կառուցված։ Ես, եթե ուզեք, կարող եմ ինչ-որ օրինակ ^{*} Հենց իսկ վերջերս Արամ Աբրաամյանի հաղորդումներից մեկում, ի հաղորդումներից մեկում հիշեցրեց Սուր եւ Վահանը Վադիմ Կաժևնիկովի, որը շատ հայտնի ՎՊ է, պիտի ասեմ, որ Կոժևնիկովը հենց այն դեմքերից էր, որը իրեն շատ ոតե պահել խորթային ժամանակներում երկրորդ համաշխարհայինից հետո մասնակցելով գրողների, ուրեմն այդ բարսավելուն գրողներին եւ այլն ուրիշներին ճնշելուն, բայց նա ունի այդ ՎՊ-ը, որը հետո ֆիլմել դարձավ որը սովետական շփիոնն է Յոհան Վայսը նացիստական Գերմանիայում այդ մասինը, հա, բայց այնքան նյութ կա այդ վեբի մեջ ուսումնասիրություն թե ինչպեսին է նացիստական Գերմանիան, այնքան գրողական պարտպություն եւ այնքան կառույց կա այդ բոլոր ուրեմն պատումների, որ այդ վեբը եթե դու հաշվի էս առնում, որ ընդեղ այդ սովետականությունը շատ ուժեղ արտահայտվում է, բայց ի քոն ձեւ չարտահայտվելով է արտահայտվում։ Այսինքն, ընդեղ ոչ մի խոսք չկա Ստալինյան ճամբարների, գուլագի մասին եւ այլն, հա՞։ Իմ նացիստները լավը չեն, բայց բարթմարտիկ են, Յոհան Վայսը բարթմարթ է, ինքը լավն է, բայց բարթմարթ է եւ Թի, այդ պատումը շատ ուժեղ քաշում է եւ այնտեղ կան, ասենք, հերոսական, շատ գերեթիկ եւ վարպետորեն իրագործված դրվագներ, որոնք իսկույն այ այդ ամբողջ էթիկական խոսակցությունների հենց այսպես կենտրոնն են գալիս, ասենք, որ դեպքում իմաստ ունի սեփական կյանքը զոհաբերել։ եւ ասենք, ես ասեմ այդ դերվագը, որ հասկանալի լինի, այə տեսեք ուրեմն Յոհան Վայսը եկել է պարտիզանական մի խմբի հետ ազատագրելու մի ապատերազմի վերջում արդեն ազատագրելու մի համակենտրոնացման ջամբարի ժողովրդին եւ եթե նրանք չազատագրեն այդ ջամբարը պիտի պայթեցվի, որովհետև նացիստական Գերմանիան, պատերազմի վերջում արդեն հրամանգություն ուներ, որ պայթեցնեն ջամբարները բոլոր մարտկանցով, որ ոչ մի հետ չմնա իրենց ոչ ժրագորցություններից եւ ոչինչ աճնեն այդ ուրեմն կալանավորներին։ Եվ ահա նրանք կալանավորները փակված են այսպես բանի, ճաղերի հետվում են, ճաղերը պետք է սղոցել կամ ինչ որ ձևի բանանել, որտեվ անհնարին է այլապես նրանց դուս բերելը։ Եվ հանկարծ վագոնետկա է գալիս, որը էդ բանը երկաթգիծը գնում է ուղիղ դեպի ճաղերը եւ ահագնացող թափով այդ վագոնետկեհի շարքը բեռնված ինչ որ քարերով բաներով սկսում են արշավել այսինքն եթե մի բան չանես գալու են խփեն այդ ճաղերնel հետ ու այդ մարդկանց բոլորին ոչնչացնեն եւ Յոհան Վայսը լինելով շատ արժեքավոր մարդ բարձրաստիճան սպանացիստական Գերմանիայում, հա, որպես շփյոն սովետական։ Նռնակ է գցում, որ վագոնետկաները կանգնեցնի եւ այդ նռնակը գցելուց ինքնն էլ վիրավորվում է, այսինքն իր կյանքը համաձայն է զոհաբերել, որպեսի թրկի մահվան դատապարտված այդ մարդկաց կյանքը։ Ահա մի շատ գեղեցիկ դրվագ ու էստեղ ի՞նչն է շատ հետաքրիր, որ չնայած, ասում եմ, Կաշևնիկովը Խորհրդային այդ սոցเรียալիզմի, հա, կարևոր կարկառուն -կար -կար ֆիգուրներից մեկն էր, բայց նրա մեսեջը այդ դրվագում ի՞նչն է, որ սա ոչ թե դե նա, նա ոչ թե դե սովետականներին է փրկում։ Այո։ Այլ նա մարդկություն է անում։ Կա այնտեղ տարբեր ազգերի կալանավորներ կան, հա։ Նա մա, մարդկություն է անում, շատ մարդկանց փրկելու համար համաձայն է իր կյանքը զոհաբերել։ Չնայած گویا տվում է, հետո վերապրում է, հա, վերառվում է եւ այլն, բայց ա, ա, արդեն վեպի վերջն է, որ ի վերջո մնում է կենթանի։ Բայց այ այդպես, այսինքն դու դուրս ես գալիս լավ, լավ արցակում, դու դուրս դու ես գալիս նույնիսկ հաղապարախոսության ճիրաններից, դիմելով համամարտկային մասշտաբի, ամբողջ մարտկության խնդիրներին։ Չնայած ամբողջ հորինված է եը բա եւ այլն, բայց դա իրոք ազդում է, էլի ու մարդը σκում է մտածել։ Հա, ասենք դու տեսնես բանկ անեի թե չէ։ Այսպես մի դրվագել կա, չէ, օրինակել կա ուտիլիտարիստական էթիկայի համատեքստում, երբ որ էլի վագոնը գալիս է, մի կողմից մի հոգի է ու մի քանիսը, որ պետք է ոնց որ դու են մեկնես, ով պիտի ուղորթես ու որոշում կայացնես։ Իհարկե դարձյալ էթիկական որոշում կայացնելու դիլեմայի լավագույն օրինակը ի՞նչ, որպես այդպես բայց ամեն դեպքում մտածելու տեղիք է տալիս որտեղ զուգաբար ուսանողների հետ երբ քննարկում ենք այս դրվագը առաջին արձագանքը լինում է որ շատ მარտկանց բայց երբ որ օրինակ ավելի կոնկրետացնում ես դեպքը իսկ եթե այն մարտը, չգիտեմ, քեզ համար շատ հարազատ մեկն է եւ այլն, այստեղ արդեն սկսում են ավելի մտածել այսինքն ավելի ցեփական անձի դիրքերից են սկսում հանդես գալ կան արժեքների այսպես ասած ու բնականաբար փոխվում է արդեն պատասխանները հավականին մոդեր։ Այո, շնորհակալություն։ Ես մտkohoster անցել որ դրանք կապի մեջ են։ Իմիջալից այդ դիլեմաները էթիկական։ Եթե ես ճիշտ եմ հիշում, ֆեմինիստական մի ակումբի գործունեությունից են ստեղծվել այդ ակումբում հավակված կանայք էին քննարկում այդպիսի իրադրությունները, այդ դիլեմաները։ Ահա։ Այստեղ կա հետևյալ խնդիրը, դրանք տեսական են եւ բնականաբար Գเรթե չկա էլի գրականություն, որը այդ դիլեման որպես այդպես, որովհետև գրականության պատում պիտի լինի, այսինքն դու պիտի հոգեբանորեն հավաստի իրադրություն կառուցես, որ այդ ընդրությունը ցույց տաս։ Այո։ ու, Ուրիշ դիլեմաներ կան, բայց այդ հինգ հոգի էս կողմ է, բայց այստեղ երեխա է ու մփրկել, հա, այդ բոլոր տարատեսակները չկան, դրանք ավելի շուտ էս տեսական քննարկման Նյութեն, բայց իրոք ինչքան մ détaավորում ես։ Այո։ Ընտրության սկզբունքը այնքան դժվար է դառնում ընտրելը պարզունակ կերպով ընտրելը։ Այո։ Կան, իհարկե, Սոֆիի ընտրությունը հայտնի web-ը, Ջոզեֆ Հելլերը, եթե չեմ սխալվում, անունը հերինակի ամերիկյան, երբ այո, ելինացի տական Գերմանիայում կնոջը ստիպում են ընտրել թե իր որ երեխան պիտի ապրի, մյուսը պիտի մեռնի այդպիսի վերբեր սարտրի մոդել կար, չէ՞, այդպիսի մի դրվագ, երբ որ էգզիստենցիալիզմը հումանիզմ է, եթե չեմ սխալվում այդ հոդվածում, ինքը էլի այստեղ ինքը ուզում էր ցույց տալ, որ ազատ ընտրությունը միշտ չի որ բարոյական է եւ մի կնոջ ու մտ ստիպում են ընտրել իր երկու զավակների միջե, որտեւ երկուսն էլ զինվորական էին, բայց ինքը կինը մի բարսրաստիճան սպայի կյանք էր փրկել եւ նա հնարավորություն է տալիս կնոջը իր զավակներից մեկին բերկել։ Կինը վերջում ոչ մեկին չընտրեց, երկու զավակին էլ գդդակարեցին։ Այո, այդտեղ է Սարտրն էլ ունի։ Հա, երևի մեջբերում է, որ բագը կամ կամյա, որովհետև դա եւ կինո, ֆիլմ կա եւ այլն, այո, բայց Սարտրինը, ինչպես ասացի, կոդված է, եւ այստեղ խնդիրը դա է, որ ասում եմ տեսական քնարկումները եւ այլն մի բան է գերհարավեստական քաղաքանության մեջ դա պիտի կերպավորված լինի եւ դա արդեն ուրիշ իրադրություն է։ Ինչ ընտրություններ կան, շատ տարբեր ընտրություններ կան, բայց գերհարավեստական քաղաքանության մեջ ընտրությունը արդեն տրված է, այսինքն հերոսը վարվեց այս կերպ։ Դու պիտի դիտարկես, դի ընթերցողը պիտի դիտարկի, որոշի համաձայն է թե ոչ։ Եվ դրա համար դու պիտի ընթերցողը պիտի դուրս գա այդ աշխարից, այդ ղերարվեստական աշխարից, պիտի վերլուծի եւ պիտի ռեֆլեքսիայի ենթարկի իրադրությունը, որովհետեւ պատումը այնպիսի բան է, որ քես քաշում է։ Մարտը սկսում է պարզապես հետևել հերոսների գործողանձած, գործողություններին, հա, ճիշտ ինչպես որ բան, սմարթֆոնը since ուղղորդ գենտրոնովս մեծ էլ պատումն է ինքը քաշում է դรามալ հենց գույություն ունի գարվեստական քաղաքանություն սերիալները եւ այլն եւ այլ եթե դու պարզապես այդպես ընթացքի մեջ ես չես դուրս գալիս ռեֆլեքսում եւ դիտարկում այլ տարբերակներ եւ էթիկական վերլուծության ընթարկում իրադրությունը դու չես էլ հասկանա որ այստեղ կար բարոյական ընդդրության խնդիր վերցնենք իմ իրոք սիրելի դասական երեք հրացանակիրները ասենք փոքրությա ես դա կարթացել եմ վերընթերցել եմ եւ այլն եւ բնականաբար դարտանյան քաջարի խելոք խորամանկ հաջողակ աթոսը ազնիվ լրակյաց այո խմող բայց այլապես ոչ մի թերություն ճանաչող ազնվազարմ հա եւ այլն ինչ դեր ինչ է արել աթոսը Աթոսը, ուրեմն, երիտասարդ տարիքում ամուսնացել է մի գեղեցիկ երիտասարդ պարմանուհի է, եւ հանկարծ ամուսնությունից ինչ որ ժամանակ անց հայտնաբերել է, որ նրա ուսին կա դադյած Շուշան։ Իսկ Շուշանը, որ դադյած է, դա նշանակում է, որ նա իբր գո, գող է եղել այդ աղջիկը, հա։ Եվ ի՞նչ է անում Աթոսը, վերջնում է այդ աղջկան իր կնոջը, կախում է անտառում цаռից։ Աղջիկը երբ որ թե փրկվում է, բայց դրանից հետո նա դառնում է Միլեդին, այսինքն դառնում է այն հուկային շատ գեղեցիկ, բայց այն ուրեմն ճար, հա, ոքի ու ունեցող ար, Արարատը, որը անընդհատ հետապնդում է հրացանակիրներին։ Սկսում է ծառայել նրանց աշնամուն կարդինալին եւ այլն։ Բայց այն փաստը, որ Աթոսի Արարատը Սարսափելի អអបាន, հա, տգեղ եւ ոչរագորցությունն բացակայում է զេպի တਿਰույթում։ Հետո արտահայտվում է շատ թեթև, ինչով է արտահայտվում, նրանով որ Աթոսը զգում էր, որ ի մի բան այն չէ, հենց իր այդ հarpեցող դառնալը եւ այլն, հա? Կամ արդեն հաջորդ սերիալում, հաջորդ սերիայում 20 տարի անցում Աթոսի երկմտանքը, որ սխալ արեցին, որ իրենք հետո հավակվեցին եւ մահապաճի ենթարկեցին Միլեդին։ Վերջում էլ դենանում 3 հրացանակիներին։ Վերջում են այդ խղճի կնոջը առանց դատու դատաստան իրենք են դատավորներ դառնում, հա, այդ հրացանակիները եւ գլուխը կտրում են։ Բայց հետո 20 տարի անցում, 20 տարի անց, բարձվում է, որ խղճի ուրեմն այդ խայթ ունեն։ Եվ աթոս է եւ Դարտանյանն է, որ ի վերջո երեւի մենք սխալ արեցինք, որ այդ քայլը կատարեցինք։ Բայց բուն արարքի գնահատականը չի տրված եւ քանի որ դրանք քաջերի հերոսներ են, որոնք անընդհատ հաջողություններ են ասում։ Այո, դու մտkhov etl չի ասում, որ այլ չի ասած Դարտանյանի արածը։ Դարտանյանն էլ հետո մթության խորի տակ ձև է thapiմ թե ինքը այդ կնոջ սիրած տղամարդն է եւ գնում է նրան աիցելելու հհ հփում են նրան այսինքն որ նայում ես այդ առումով շատ կարևոր է տարբերակել այսպես ասած բարքերը էթիկայից հա ասենք ժամանակի բարքերի համաձայն դա ընդունված պայմանականություն էր կամ քաղաքացիական մեջ եւ ընդունված գույթի վարքեր կանքում հհ բայց բարքերը փոխվում են իսկ էթիկայի կանոնները Եթե Արիստոտելի հետ համաձայնենք, մնում են բայց եթե վերցնենք նորմատիվ էթիկական ոնց որ ստանդարտները, դրանք էլ չէ, ամեն դեպքում ժամանակին զուգահեռ ամեն դեպքում, այսինքն մետաէթիկական մակարդակում ցույց է իրենք մնում են նույնը, բայց եթե ավելի կոնկրետ ստանդարտները դիտարկենք էթիկական նորմերը, յերևի էլի ժամանակին զուգահեռ ժամանակի այստեղ պետք է տարբերություն։ Ես ես երբ մենք խոսում ենք նորմերի մասին են վերևի մասում, այդ իրանք իդեալն իդ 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 են։ Այո։ Հա՞։ Բայց իհարկե կնոջ նկատմամբ վերաբերմունքը, եթե վերցնենք այս դեպքը, որ ես պատմեցի, ու հազարումի այդպիսի իրադրություններ քաղաքանության մեջ, ըհը, չնայած ինքնի թվում որ եթե, ասենք, ոչ է վերս գենդերային հավասարության ժամանակները լինեին, մեկը կարթար Երեք հացանակիրները եւ վերլուծերը այդ տեսակից նույն հետերության չկա։ Աստեղ էլ արդեն գալիս է, այսինքն սոցիալական խնդիրները եւ արդիական ոնց որ հարցերը ինչպես են արտացոլվում գրականության մեջ, որով հետեւ տեսեք, ձեր ասած, եթե մենք 21-րդ դարի, հերրից 2024 թվականի հերրից դիտարկենք, գուցե այլ գնահատականներ կտանք, բայց միշտ պետք է իրադրությունները ավելի կոնկրետ ժամանակի համատեքստում դիտարկել, որտեղ ինչպես դուք արդեն նշեցիք ձեր խոսքում, բարքերը այլ են, անկալումները այլ են։ Են, ու կարող է այս ընկալումների այդ բարքերի մենք հիմա հայ դրականությունն էլ եթե վերլուծենք իմ մտքում իմ բավականին շատ վեպեր ու ստեղծագործություններ անցամ, որոնք դրոցական տաննային երբոր կարդում ես, հերոսացնում ես հերոսին, բայց հետո մի քիչ ավելի հասուն, արժ, ավելի կայուն արժե համակարգ ունենալուց հետո երբոր դիտարկում ես, մտածում ես, բայց ինչի են, են հերոսացրել այս մարդուն։ Ու մի տեսակ այդ արդեն վերլուծական այլ այլ այ, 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 մոտեցում ես ցույցաբերում այո պատումին հավատարիմ լինելուց վերլուծական մոտեցումը այսինքն մոտեց չես չս ընդունում նեց ոնց որ դեր տրված է փորձում ես արդեն դու քո տեսանկյունից դու քո բայց այդտեղ մի հատ ուրիշ հակարդել կա որ ես նկատում եմ ժամանակակից իրականության մեջ օրինակ հիմա հաճախ է նկատվում որ մարդիկ ուզում են ստանդարտ տրված գնահատականներից դուրս գնահատականներ տալ շատ հաճ այսինքն փորձում են դասականներին, ասես ասած, եթե արժե որված է, է հերոսացված է, իրենք փորձում են ապարժե որեվ ապարժե որել, ապա ապ միփացնել եւ հակառակը։ Այսինքն այս միտումն էլ կա, որը հաճախ արեստական բնույթ է գրում։ Այսինքն եթե ինքը իսկապես ոչ արեստական լիներ, շատ ավելի արժեք կունենար, բայց հիմնականում հաճախ ինքը արեստական բնույթ ունի ու դրա համար Եթե քաղաքականացվում է, մի կողմից լավ չէ, մյուս կողմից դա հաճախ չլուծված էթիկական խնդիրների պատճառով է դեր ունենում, այսինքն մարդկությունը իրող զարգացնելով էթիկայի դիրույթը անընդհատ նաև չլուծված դերևս այսպես կոնսենսուս չստեղծված խնդիրների է հանդիպում։ Ասենք սխալ է որ Huckleberry Finn-ի արկածները ամերիկյան ողرش դպրոցներում արկելեցին, որովհետև այնտեղ օգտագործվում այն է Sevamorth-ի վերաբերյալ խոսելիս ն բարը։ Հա։ Սխալ է բնականաբար, բայց ի՞նչ անել այն փաստի հետ, որ մինչև, ասենք, 1960-ականները ամերիկյան գրականության եւ ամբողջ դիսկուրսի մեջ ամբողջ տիրույթում այդ բառը ազատորեն օգտագործվում էր, ի՞նչ անել, խմբագրել, փոխել եւ այլն։ Ես տեսել եմ դեպք, երբ օրինակ Հովանես Թումանյանի բանաստեղծությունները համացածում ինչ որ մեկը ENSN դարձրել է այն այս այն, այսինքն դա մակուր կեղծիք է։ Արժի արդյոք այդպիսի խմբագրում անել, կեղծիքի ընթարկել հարց է դա դրանք նաև այ այդ էթիկայի դերևս չհավթեագրված հարցերն են եւ չափազանցումներ լինում են հա ջնջել այս գրողին որովհետեւ նա այս լեզուն է օգտագործել կամ մյուս խումբն էլ ասում են դες պետքա ջնջել որ դուք ասես մաներ պատճառով ուզում եք մեր ոշառանքունը դեր Վերջերս Չարենցի որոշ գրվածքներ էին չե համացանցում հայտնվել ու Չարենցը որ այդպես հերոս, միի չգիտեմ կար ու ես շատ աչքի փոչով բայց հետեւում եի քննարկումներին հատկապես մասնագիտական այդ դիսկուրսերին էի հետեւում ու շատ բազմազան էին կարծիքները որովհետև մի խումբ էլի համարում էր որ անբարոյական, չգիտեմ իինչ այսինքն ամենա միանգամից մակերեւ այս այն ջնջել, գցել, չընդունել, մյուս կողմը հակառակը, այսինքն բովանդակային ըստեության չէ շատ հաճախ, շատ մակերեսային քննարկումներ էին անգամ մասնագիտական դաշտում։ Ես դրա մասը ասացի, որ բարքերը մի բան է, իսկ էթիկան մեկ այլ բան։ Որովհետեւ բարքերը հասարակության բարքերը։ Հենց գրականությունը սովորաբար դրանք բարք արդեն իր մեջ բարքեր բառը ունի նաև բացասականություն, չէ՞։ Երբ ասում ենք բարք հասարակական բարքերը ոչ միայն դրական արժեքների նկատի ունենք, այլև հնածած բացասական արժեքները։ Գրականությունը ունի առաքելություն կանդել تابուները։ Ահա միշտ ավանդաբար դա է եղել իթիվս այլ ինչ որ արվեստի միջոցների գրականության առաքելություններից մեկը եղել է դա հասարակությանը ցույց տալ իր թերությունները, իր հենց էթիկա ինչը համապատասխանելը, իmkhandel tabuները սովորեցնել, համդուրժողականություն, ընդունելի դարձնել այն ինչ նախապես առաջներում ընդունելի չեր, չեր կարող լինել ԱԻԿ-ը ունի աջակցողական պատյառով, շահագործողական պատյառով, չգիտեմ, այդ բռնության բրն, պատյառով, հա, բռնի իշխանական համակարգի պատյառով։ Գրականությունը միշտ ունի այդ ֆունկցիան։ Հիմա ինչքանով է հասարակությունը դրա դեմ ընդվզում, ասենք դե գիտեք, գրքեր են այրել։ Այո։ Էլի եմ ասում, ինչեւ հիմա արկելում են գրքեր Ամերիկայի միացյալ հանրերում, դա հիմա շատ մոդային վիճակ է, որովհետև ը ցնողական ժողովը հավաքվում է ցնող կոմիտեն դպրոցի եւ ասում է այս-այս-այս ղրքերը այս, այս մենք չենք ուզում որ լինի։ Այստեղ էլ են ղրքերը արիվել եւ հատյախ պարտադրիչի որ դա լավ ղրք լինի կամ վատ ղրք։ Պարզապես դա հասարակության այդ բարքային մշակույթին տվյալ պահի ժամ, ժամանակահատվածի չի համապատասխանում, բայց սովորաբար դա նաեւ օркеստրավորված է լինում քաղաքական որոշակի ուժերի կողմից։ Հենց այնպես դժվար է ը Գ... սպասել որ ասենք եթե ես ինչ որ արժեքներ սկզբունքորեն չեմ ընդունում պարտադրիծի որ ես հանրայնորեն դա արտահայտեմ հա ես իմեջ չեմ ընդունի կամ իմ մեջավորներին ասեմ որ ես սա չընդունեցի հենց որ դու սկսում ես համացանցում գորալ ուրեմն կամ դու գործիք ես ինչ որ մեկի քաղաքական նպատակներով կամ հենց այդ քաղաքական նպատակներով անողն ես կամ վարձված անողն ես հա որովհետեւ անհամաձայնությունն արտահայտելը նույնպես էթիկա է։ Ինչպե՞ս էս դու արտահայտում անհամաձայնությունը։ Այո։ Այո, այնպես որ շատ կարևոր է, որ այդ դերը գրականության հասկացվի, ըհը, եւ ես ասենք հիմա անհամաձայնություն արտահայտեցի այն փաստի հետ, որ Դարտանյանը դրական հերոս է, կամ Աթոսը։ Բայց ես չեմ ասում եկեք ուրեմն դրանով գրական արժեքը ստեղծագործության դու որևէ ձև չնասե մացրեցի ընդհակառակը դու ավելացնում ես արժեքը որովհետեւ առանց ռեֆլեքսիայի առանց վերլուծության դու դառնում ես զոհ այդ պատումի այո իսկ եթե դու վերլուծում ես դու դրանից էթիկական դիլեման ես հանում զինվում ես դրանով հիշում ես դա Եվ հետո քո կյանքում կարող ես մտածել, օգտագործել, թե ոչ, եւ ինչպես վարվել, ինչպես վարվեց այն հերոսը։ Այսինքն, անհատի սովորելը գրականությունից, էթիկա սովորելը, հնարավոր է միայն եւ միայն ռեֆլեքսիայի դեպքում, եւ այդ վերլուծության, էթիկական վերլուծության դեպքում, եթե նա դա տեսականացումը չի անում իր ընկալման, հա, իր ընկալացի, ապա ոչ մի նա կարող է գանված լինել, սիրել այս գործը բայց չհասկանալ ինչու է xsi-ում ቹ <sharp> ունենա այսպես դրամապանացված պատճառ հասկանալու համար թե ինչու է կարևոր այս գործը իր համար եւ ինչու է, է կարևոր այս էստեղ էլ գալիս է գրողի պատասխանատվությունը թե ընթերցողի թե հասարակության եւ թե հասարակական նորմերի ձևավորման հարցում ու ձեր վերջին մտքի հետ կապված վերջերս մի հայ գրողի վեպի մասին էի կարդում վելլուցունները խանավի վեպի մասին է խոսքը եթե ազնիվ լինեմ դեռ չեմ կարդացել բայց այդ տարաբնույթ կարծիքները ստիպեցին որ չակերտավոր ստիպեցին կկարդամ անպայման, որտեվ ինչ հատ հետաքրքիր է, ես ինչպես կընկալեմ, որտեվ շատերի կողմից, օրինակ ընթերցողների կողմից նաև այսպիսի կարծիք եմ լսում, որ շատ հետաքրքիր է տանում, բայց երբ որ նայում ես նյութին ձևացքին հաճելի չի, տհաճ է, տհաճության զգացողություն է առաջացնում։ Ինչոր այս տեսի կարծիքների եմ ես նաև հանդիպել։ Ես ինքս նաև գնահատել եմ խաննան եւ նույնիսկ գրել եմ այդ մասին։ Շատ հաճախ քրականությունը պիտի չարչարի եւ դա չարչարում է դերիպես։ Դու դերից խոսում որ լավնաս դերը հաճախ ասենք դառն է հա Այո գրականությունը շատ հաճախ պիտի չարչարի եւ գերեցկությունը ու գերագիտական էֆեկտը այդ կատարսիցը հենց չարչարանքի միջոցով է դու անցնալում հենց նույն ողբերգությունը ասենք ված باندې կատարվում դու բարձրացված է քեզ զգում ինչու որովհետեւ այդ տհաճությունը տխրությունը ուրիշ բան առացածին կոմ է հիմա ինչ վերաբերում է խանային դա բավական on ինչպես ասեմ, այլ ոչ էթիկական գրախոսություններ են, որովհետեւ խախտում են էթիկան, թե ինչպես պետք է վերաբերվել քաղաքական գործին։ Բայց ընդունելի են, որովհետեւ այսօր հանրային տիրույթում ի՞նչ ասես, որ ընդունելի չէ արկելել պետք չի։ Բայց ի՞նչն է այստեղ խնդիրը։ Քաղաքանությունը միակ ձևն է մարդու հոգու ներսը ճանաչելու մարթու մտքերը ճանաչելու։ Եվ եթե դու մարթու մտքերը ներըկաս, հատկապես եթե խիզախ գրականություն է, ոչ թե ընթերցողին կամ ժամանակին հաջողածող գրականության, այո, և ոչ մակերեսային, մակերեսային է՝ դուրդում փոցեբանը մի կողմ, բայց երբ դու մարթու ներ ներքինն ես դուրս ցույց տալիս, ոչ մի մարթ, ոչ սուրբ է, ոչ էլ վերջնական մարթաշփան, եւ գրականությունը շատ աճ դրա մասին է, որ մարթը միաժամանակ եւ սուրբ է, եւ ոչռագործ է։ Ամեն։ Եվ հիմա, ասենք, խանայի դեպքում այդ գինը ունի եւ այս հատկանշները, եւ այս հատկանշները, եւ հենց այդ պատումը, որով դա ցույց է տրվում, ինքը իր միջով սրփագործում է։ Այսինքն ինչպես որ դու ինքդ քեզ մեղա կգաս, ինքդ քո մասին, հա, այերպես եթե խոստովանանքիպես դու դուրս ես բերում աշխար։ Իմ մոդելը այդպեսի դեպք եղել, ի իմ եւ փում երերخان եւ հետո պատանին գողություններ է անում եւ մենք քնարկման ժամանակ շատ հետաքրքիր էր որովհետեւ քնարկողներից մեկը ասաց ես էլ եմ փոքր ժամանակ գողություններ անել, այսինքն խոստովանեց արել իսկ մյուս մի քանիսը ասացին մենք երբեք չենք արել ու շատ հավանական է որ նրանք իրոք երբեք չեն արել բայց հետաքրքիր էր արդյոք անկեղծ ըին ասում թե parzapas իրենց խորքը չեն նայել որովհետեւ մարթը Արժեքների մեջ ընդգրկվում է քայլ առ քայլ ճիշտ ինչպես որ սաղմը բոլոր სტադիաները <ղերող> անցնում, անցնում է, է կենթանիների ինչեվ մարտի դառնում այդպես էլ բարոյական այդ ուլվագիծը դու <ղմ> փորձում ես գողություն անել եւ ես կարողանում ցույց է ոչ բոլորը բայց շատ շատ տերը հա փորձում ես նեղացնել մարթուն եւ ի՞նչ թե ես կարողանում այլ ուղղակի ապաշխարում այո հետո որոշում ես որ դա ճիշտ է որցում եմ ստել, հետո եթե նորմալ մարտես որոշում եմ որ դա սխալ է, կամ չես որոշում եւ մնում ես գող եւ ստախոս։ եւ այլն։ այդպես է։ Բայց պիտի անցնենի մեջը, որ հասկանալ ապրել։ Իհարկե, թեկուզ տեսականորեն, բայց շատ հաճախ հենց իրական կյանքում կյանք էս անցնում մեջը։ Այդ գրականության մեջ այդ տեսական ապրումները, ապրոմակցումները կամ որովհետև օրինակ ես հիմա հիշեցի ոչիրը եւ патиժը, ես մի տեսակ զուգահեռվում եմ։ Այսինքն ոնց որ ոչռագործը ես լինեի այդ կացինի վերցնելու պահը, որ պիտի գնար այդ կացինով ինչ-որ մի բան։ Զովսվելի ջադու բառը, գնանք սپانենք, ես կհարստանամ։ Մի տեսակ զուգահեռվում ես հերոսի հետ, կարծում եմ։ Ինչպես անպայման, ինչպես ասում էր Ludia Lenny Match Point-ի հերոսը, որ իր իրեն սիրող իր, իր աղջիկան է սպանում, իր, իր <դդդ> Բայց ヴォտյուրի եւ պատիժի դեպքում ուրիշ է։ Նա պատրաստվում էր սپانել մի տਹਾճ, ват, ջադու պառավի, որ հարստանա, իր խիղճը դակուլ կտար։ Բայց կողքը պարզվեց այդ ջադու պառավի դուստրն է, որին նա նույնպես սپانեց ավտոմատ կերպով եւ հետո պարզվեց, որ դուստրը հղի էր, այսինքն նա երեք հոգու սپانեց։ Ահա։ Դրա համար ի՞նչ է ասում դոստոևսկին։ Մի սپانիր այո ու դուք նաև նշեցիք, որ ժամանակակից աշխարհում քանի որ ամեն ինչ արագ փոխվում է ու տարը ամեն ինչ կարելի է ամեն տիպի ցարտիկ կարելի է արտահայտել եւ այլն, այստեղ մի էսպիսի միտք եկավ, այսինքն հիմա օրինակ վերջերս ելի Facebook-յան ընկերներիցս մեկը շատ հետաքրքիր գրառում էր արել, որ ինչ որ սննդի գետում ինչպես էին իրենք спаսարկել եւ այլն ու բավական հետաքրքիր ձևով էր գրված, որ նայում ես նույնիսկ մեկնաբանություններում կար գրված որ ինչով撒 գրականություն չի կամ գրական ստեղծագործություն չի այսինքն սահմաններն ենքան են լղոզվել որ հաճախ իսկապես դժվար է որոշել որ էստեղ սա գրական ստեղծագործություն է, այստեղից այն կողմ արդեն գրական ստեղծագործություն չի։ Այս համատեքստում ինչպես է գրականությունը մրցում, ճակերտավոր մրցելը հասկանանք այս ժամանակակի իրոգությունների հետ։ Շատ հետաքրքիր դժվար հարց է, պատասխանը վերջնական չկա։ Իմ կարծիքով իրոք Հայաստանում հայերեն Facebook-յան ստատուսները մրցում են գրականության հետ, բայց իրենց ժանրային սահմաններում, այսինքն իրենք ավորաբար ավելի փոքր են։ Իսկ գրականությունը այդ համապարփակ վեբը, եթե մարդը որոշեց դա ստեղծել եւ կարողացավ եւ ստեղծեց, խոշոր խնդիրները իր մեջ պարունակում։ Խոշոր պատում է տալիս եւ հետեւաբար խոշոր ներառյալ էթիկական եւ էսթետիկական խնդիրներ է պարունակում երկխոսության մեջ մտնելով ամբողջ շարունացան հետ, ինչեվ նախաքրիստոնեական ապուլեուսը, հոմերոսը եւ այլն, հա, էլի էնեականն է եւ այլն։ Հենց այդ երկխոսությունը դու մրցում ես վարպետների հետ, ասում ես, այս վարպետը սա այսպես է արել, ես այսպես եմ անելու։ ուրիշ խնդիր է, որը գուցե բոլորին հասանելի չէ, բայց որպես ամենօրյա գրական <Nut> նյութ ես էլ հաճույքով եթե Facebook-յան հաճոք ստատուս եմ տեսնում, կարդում, ըմբողանում, ասում եմ՝ ինչ լավ է, մի փոքրիկ լայք ստացա, ուղղակի լայք, այսինքան է գրացի լայք էլի, ես էլ լայքը կդնեմ։ Այսինքն դու դոպամին են ստանում, դոպամին է, չէ՞, կոչվում է այդ վիտամինը։ փոքրիկ փոքրիկ սահմաններով։ Եթե խոշոր վեպես հաղթահարել եւ հավանել եւ ապրել դրա հետ դու խոշոր մասը տぼվես այդ դոպամինը ստանում եւ դա ոչ միայն այսպես ասած զուտ վիտամին է, այլ եւ մետաթոռություն, արժեվորելու կարողություն եւ այլն զեվավորում է մարդուն խոշորwebp կարդալը։ Facebook-ը մի քիչ հիպնոսացնում է։ Դա տարբեր բան է, դու կարող ես հիպնոսանալ առանց երբեւեւ ռեֆլեքսելու։ Ահա։ Չէ, ես էստեղ ավելի շատ ուզում եի էթիկական նորմերի տեսանկյունից դիտարկենք, որովհետև տեսեք, դուք շատ կարևոր բան ասացիք գոնե ինքս համար, որ տեսեք, մենք ասում ենք գալիս է ինչ-որ մի պահ, երբ որ դու սկսում ես Vp-ը ռեֆլեքսիայի ընտրել, որտեվ կամ Vp-ը, որոնք վերընթերցում ես, առաջին անգամ անկալումներդ եւ երկրորդ, երրորդ, մի քանի երորդ անգամ ընթերցումներից հետո հասկանում ես, որ անկալումներդ derive փոխվել են, ու իրականում շատ հետաքրքիր ապարուրաձև ինչ որ գործընթացի մեջ էս հայտնվում որովհետև առաջին անգամ ընթերցելով այդ վեպը ինքը քեզ ինչ որ ձևով քո արժի համակարքի վրա ազդել է քեզ աճացրել է այսպես ասած հաստրել է մի կետի որ այդ կետից դու կարողանաս նաև քննական քննադատական հայացք դնել իր ներսը ու հաջորդ անգամ ընթերցելիս արդեն փորձել ինչ որ չգրված տեքստեր կամ չգրված տողեր բացահայտել վեբում։ Գոնե քեզ համար, որտեղ հենց դու սկսում ես վեբի հետ առերեսվել, ինչ որ առումով հեղինակը արդեն ոնց որ գնում է այդտեղ, մնում է դուք եւ վեբը։ Այդտեղ շատ կարևոր մի բան կա, որովհետեւ իրոք, ասենք հենց վերադառնալով Դարտանյանի եւ Աթոսի օրինակին, հարց կարող է առաջանալ. Իսկ ինչպես պետք է վարվել? Ինչպես դու կշարունակես այդ վեբը, հա? կամ ու դա շատ հիմա մոդայի կ է, չէ, ասենք վերցնել ինչ-որ հայտնի պատում եւ գրել ուրիշ հերոսի տեսակետից, Այդ ասենք։ Այդ քիսի էֆեր կան, չէ, որ մի քանի հերինակա գրում։ Հա, ասենք Համլետը ստոպարդը վերցրել է пьеսը գրել Ռոզենկրանցի եւ Գիլդենստերնի տեսակետից, բայց շատ հետաքրքիր կլինի Համլետը գրել Օֆելիայի տեսակետից, Իմ. որի արchev Համլետը որքան մեğավոր է։ Այսինքն Համլետը իր դ្វائطանկների մեջ վրեժանել թե չի հանել ինչպես վրեժանել եւ այլն անմեղ մի աղջկա կյանքն է զոհաբերում փաստորեն հա այ այս ֆեմինիստական տեսակետ կարող է լինել օֆելիայի տեսակետից գրել Համլետ пьеսը բի, եւ դա շատ արժեքավոր մտածում է այդտիսի խաղերը սկսել որևէ սյուժեի շուրջ, հա, շատ հաճելի ու զարգացնող միջոց է դա։ Հա։ Չէ, իմ ասածը այդպիսի, ուրեմն, հավելվածներ կան, որ մի քանի հոկով սկսում են վեպը գրել, այսինքն՝ մի հոկի չի գրում։ Այդ ա եղրել են նույնիսկ ոչ միք հավելված լինելը, կան կոլեկտիվ գրված վեպեր, եղել են այդպիսի փորձեր։ Այո։ Ահա, այո, բայց դա ուրիշ է։ Դա ուրիշ է, մի քիչ։ Ես չգիտեմ այդ էթիկան ինչպես է խաղարկում, էդ շատ հետաքրքիր հարց է։ Այս իդեա, հա։ Հա։ Իսկ է, իսկ սա դու հենց վերցնում ես այդ էթիկական խնդիրը, որ գոյություն ունի, եւ մտածում ես, իսկ ինչպես կարելի այն փոխել, զարգացնել այո ու ինչ կստացվեր այդ դեպքում եթե Համլետը պատմվեր Օֆելիայի տեսակետից կամ Համլետի մոր տեսակետից ըհը որտեւ այո իսկապես էթիկական խնդիրներին որ մենք նայում ենք իրականում ամենակարևորը այդտեղ պլյուրալիստական մոտեցումն է դու տարբեր կողմերի տեսանկյունից փորձես դիտարկել չէ՞ իրավիճակը որտեւ ամեն մեկը փորձում է մարդը ինքն արդարացվող էա կամ ամեն դեպքում միշտ փորձում է իրավիճակը այնպես ներկայացնել ամ երբեմն մեղքես գործում նաև արթարության առաջ որով հետեւ ամեն դեպքում ուզում ես ինքդ քեզ արթարացնես կո առար քարթարացնես եւ օրինակ դա էլի շատ կարեւորի ասենք տարանտինոն ինչ է անում վերցնում է իրականության փոխարեն այլ ընտրանքային վիրտուալ իրականություն է ստեղծում ասենք ինչ կլիներ եթե նացիստական գերմանիան այնքան թույլ լիներ իսկ հյաները այնքան ուժեղ որ հյաները գային վրեջ լույս էին բոլորից և նույնքան դաշանորեն վարվելով ջարթեին այդ նացիստերին եւ նա ունի ֆիլմ այդպես արած, հա? Այսինքն դա էլ է շատ հետաքրքիր դիտարկել հակառակ կողմից իր իրադրությունը ոնց կարող է փոխվել։ Արդարացված են նրանք այդ դեպքում թե ոչ, եթե դու գիտես որ դրանք այդ սարսափելի նացիստերն են, արդյոք արժի նրանց նույն դաշանությամ նրանց դեմ վարվել, ինչ որ նրանք էին ձեր դեմ վարվում։ Շատ հետաքրքիր հարցեր են։ Այսինքն ինչքան քննարկում ես գրականության եւ էթիկայի հարցերը, այնքան հասկանում ես, որ ավելի շատ հարցեր են իրականում առաջանում, ոչ թե ձեզ հետ քննարկելը, ինձ մոտ, ասում եիկ, սկզբում ասացի, բավականին շատ են հարցերը, բայց հիմա հասկացա, որ ավելի շատ հարցեր Այու, առաջացան։ Այո։ Այո։ Ինչն էլ կարծում եմ հենց մեր զրույցի ստացվածություն չափանիշը կարող է համարվել, որովհետև Գերնը պատակը հենց այդ գիտական խոտուտ տալն է մարդկանց ցմոթ հարցեր առաջացնելը։ Համենայն դեպս ինձ մոտ այդ հարցերը առաջացան ու զսես էլի մի երկու ժամ էս հարցերի մասին կքննարկեի, բայց երևի այսքանով ավարտենք։ Շնորհակալ եմ շատ։ Ես էլ եմ շնորհակալ։ Միշտ պատրաստ եմ քննարկել էս տեսի հետաքրքիր հարցեր։